Մի քանի օրից լրանում է 7 տարին, ինչ դու Գյումրուց քայլելով եկար դարձար վարչապետ։ Իսկ այդ քաղաքի համար ի՞նչ ես արել։ Ոչինչ։ Բայց երեկ գնացել ու փորձում էիր ձեռքերիդ կեղտը քսել մարդկանց վրա, ովքեր Գյումրին քարուքանդ վիճակից սարքել են։ Երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Բագրատ Միկոյանը ասում է. Մինչև Գյումրին վերականգնող նախագահի անունը տալը, թող 7 տարվա մեջ Գյումրիում գոնե 7 հատ փայտից զուգարան սարքեր։ Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակ 98-ից 2007 թվականներին Շիրակի մարզում գործարկվել է 458 հազար քառակուսի մետր բնակելի շենք։ Այդ թվում միայն բնակարանաշինություն ծրագրով, որը աղետի գոտու վերականգնման ծրագրերից միայն մեկն էր, Գյումրիում հանձնվել է 85 բազմաբնակարան շենք, 2095 բնակարանով։ Քո օրոք ինչ է սարքվել։ Երբ դու եկար իշխանության, մնացել էր լուծելու ընդամենը 450 ընտանիքի տանիքի ապահովման հարցը։ Ասացիր, կարող է մարդը գնացել է կազինոյում խաղացել է, իր տունն ունեցվածքը պարտվել է, պետությունը բան չունի տալու։ Ասացիր, կարող է տունն առել է ու վաճառել է, բան չունենք տալու։ Ու այդպես որոշեցիր, որ պետության ստանձնած պարտավորությունները չես կատարելու, որովհետև ըստ քեզ 88-ին ոչ թե երկրաշարժից են տները կորցրել, այլ կազինոյում պարտվելուց։ Բայց այդ փողերը ծախսեցիք ձեզ վրա։